իրենց բաղադրությամբ են շատ օգտակար ինգրեդիենտներ, յուղեր, որոնք շատ պարտադիր են որ լինեն, որովհետև շատ ներկերին երբ որ բացակայում են յուղը, հանգեցնում է մազերի չորությանը, գլխամաշկի չորությանը, գլխամաշկի վրա նույնիսկ իմ տեսած եմ ասում, որ հետքեր ա մնում, ներքից հետքեր են մնում գլխամաշկի վրա, ոնց որ ինչ-որ շատ տհաճ տեսքի բան ա լինում, դա էլ նույնպես կախված այդ յուղեր փափկեցնող բաղադրիչներ չլինելու պատճառը, որ ներքերի մեջ չի լինում։ Պապերնիկի ներքերի մեջ կան և յուղեր, և օգտակար սնուցող վերականգնող, նաև հոտի առումով շատ լավն են, որովհետև ներքեր կարող հանդիպածել լինեք, որ հոտը շատ տհաճ, ներքերը շատ տհաճություն ա պատճառում պրոցեսը, իսկ այս ներկերը, Faberlic-ի ներկերը հոտի առումով էլ այնպես է մշակված, որ հոտն էլ տհաճություն չի պատճառում, շատ ավելի դուրեկան հոտեր են։ Ներկերի հետ կապված, ինչ կարող եմ ել ասել, նախ գույները շատ հարուստ են, լավ նաստիշնի գույներ ունենք Faberlic-ում, հետո ներկեր օգտագործելուց խորհուրդ կարող եք տալ, ես անձամբ իմ պրակտիկայում այդպես եմ անում ու բոլոր կալարիստներն են այդպես անում, որտեղ շատ ճիշտ միջոց է խառնելը, գույներ խառնելը, մի գույն ներկելուց կա, հա, լավ արդյունք կստանաք, լավ գույնը կստանաք, բայց այն որ կա նայում եք մեկի մազերին դրսում ինչ որտեղ, ասում եք ճիշտ լավ այդ հագեցած գույնն է, շատ հագեցած, հավես, որ հավես կգալիս է, այդ ստանում են այն դեպքում, երբ որ մի քանի գույն խառնում են, մինիմում երկուսը, երկուսն էր աքիչ, երեքը խառնելը ամենա լավն է ստացվում, երեք ու ավել, նայած ինչ գույն եք ուզում ստանա, դրա համար կատալոգով որ նայեք, ասենք նայում եք, վայ ես ինչի, ես երանգը դուրս գալիս է, ես մի ներկի, ես ինչ երանգն է դուրս գալիս, այդ դեպքում շատ լավ միջոց է, երբ որ ներկերը խառնվում է, այդ մի քանի, ենք վերցնում եք հիմնականը, որ ուզում եք, որ հիմնական գույնը դա լինի, ու դրա մեջ արդեն ավելացնում եք մնացածից, ինչ երանգ, եթե երանգներ ա դուր գալիս, շատ ա պետք է երանգը, մի քիչ շատ եք ավելացնում այդ ներկից, այնքան որ պետք ա, որ երանգ երևա, դրանից մի փոքր եք ավելացնում 10 գրամի չափով, քիչը 5-ից 10 գրամ կարող եք ավելացնել, եթե ուզում եք թեթև ինչ-որ երանգ ավելանա, եթե ուզում եք ավելի շատ լինի, ասենք կարող եք մի երկուներ կես-կես անեք, որ համ այն ներկի երանգները լինի և այն ուսի, շատ օգտակար միջոցա, որ կարող եք խորտալ ձեր գնորդներին, որ իրանքեր անեն ու հաստատ արդյունքը միանշանակ կտեսնեն ու գոհ կլինեն ձեզնից, որ խորտ եք տվել նման բան։